Անհնար է շարունակական հաջողություններ գրանցել, անհնար է վերջ տալ անհաջողությունների շարանին մի երկրում, որի հերոսները, ամենաթանկը, երկրային կյանքը մեզ բոլորիս հայրենիքին, պետությանը, նվիրած տղերքը մատնված են մեղմ ասած անուշադրության։ Ցավով եմ նշում, բայց ստիպված եմ բարձրաձայնել, որ այսօր մի քանի տասնյակ հերոսների մարմիններ սպասում են, որ վերջապես քրիստոնյային վայել ձևով հուղարկավորվեն, որ վերջապես իրենց հոգիները հանգստանան և սավառնեն տիրոջ մոտ։ Օրվա խնդիրների մեջ խճճված, չարության մեջ այս ու այն կողմ գնալով, այս ու այն խնդրի մասին խոսելով և չխոսելով, մենք մոռացել ենք այս տղերքին։ Այս ու այն պատճառով հերոսների ընտանիքի անդամները հրաժարվում են վերցնել մարմինները և հուղարկավորել։ Սարսափելին այն է, որ տղերքից շատերի մարմինները մինչ օրս ճանաչելի են։ Ավելին, նրանց մի մասի մայրերը, հայրերը պարբերաբար գալիս են նայում իրենց որդիների մարմիններին, նայում ու նորից հեռանում, ասելով, թե սա մեր որդին չէ։ Այս տղաներն ունեն անուն ազգանուն, նրանք ունեին ավելի ճիշտ երազանքներ, նրանք ունեին նպատակներ, բայց մինչ օրս անգամ հերոսին վայել չեն հուղարկավորվում։ Իրավիճակն այնպիսին է, որ հավանականությունը շատ քիչ է, որ տղերքի ծնողները, հարազատները որոշում կկայացնեն վերցնել իրենց որդիների մարմինները։ Հիմա ինչ, մենք որքան պետք է հանդուրժենք այս վիճակը։ Դիմում եմ հայ առաքելական եկեղեցուն, կառավարությանը, խորհրդարանական բոլոր խմբակցություններին, արտախորհրդարանական քաղաքական ուժերին, հասարակական կազմակերպություններին։ Ժամանակն է, որ այս տղաները արժանավայել հուղարկավորվեն։ Եկեք դադարեցնենք այս տղաների հոգիների տառապանքը։ Կրկնում եմ, այս տղաներն ունեն անուն ազգանուն։ Նրանք պետք է հուղարկավորվեն առանձին-առանձին և ոչ անհայտ զինվորի նման եղբայրական գերեզմանում։ Եկեք վերջ տանք այս անտարբերությանը և հնարավորին չափ արագ գտնենք այս ծանրագույն խնդրի լուծումը։ Տղաների հոգիները մեր օգնության և որոշման կարիքն ունեն։